Ողջույն։ Թռչկան ջրվեժի տարածքում սողանքներ են հայտնաբերվել։ Դրանք նկատելի են Թռչկանի ՀԷԿ-ի կառուցման համար գցված ճանապարհի երկարությամբ։ Այս մասին հաղորդում է Էկոլուրը։ Մենք սողանքային վտանգի մասին նախազգուշացրել ենք Թռչկանում փոքր ՀԷԿ-ի կառուցման դեմ ծավալված կամպանիայի ժամանակ, եւ այդ նախազգուշացումները դարձան իրականություն, ասել է ՎՎՖ Հայաստան տնօրեն Կարեն Մանվելյանը։ Նրա տրամադրած լուսանկարներում պարզ երևում է, թե ինչպես է հսկայական լանջը ծառերի հետ միասին հոսել ճանապարհի վրա։ Ճանապարհի մի մասը նույնպես հոսել է ներքև։ Իդեպ բնապահպանական փորձակնությանը ներկայացված նախագծերում սողանքային ռիսկերը գործնականում չեն գնահատվում, ոչ ոք պատասխանատվություն չի կրել շրջակա միջավայրին պատճառած վնասի համար։ Եվս մեկ ոսկու հանքավայր շահագործման համար։ Մայիսի 14-ին ժամը 14-ին Հայաստանի Լոռու մարզի Քարաբերդի գյուղապետարանում ԱՍՍԱՏ ՍՊՆ կազմակերպում է հասարակական լսումներ Քարաբերդի ոսկու հանքավայրի կենտրոնական տեղամասի շահագործման աշխատանքային նախագծի վերաբերյալ։ Իդեպ նախագծի փաստաթղթերի հետ կարելի է ծանոթանալ միայն տեղում, իսկ բնապահպանության նախարարության կայքում նախագծի էլեկտրոնային տարբերակը բացակայում է։ Այդպիսով, չնայած բնապահպանության նախարարության բազմաթիվ խոստումներին, նախագծերը տեղադրել կայքում եւ գործընթացը թափանցիկ դարձնել, հանքարդյունաբերության ոլորտը շարունակում է մնալ ստվերում։ Եվ մի լուր հարևան երկրից, Բաքվում փակվել է մարլին դելֆինարիան։ Բնապահպանական քարոզարշավի ընթացքում քաղաքի բնակիչները տեղեկացել են դելֆինների առողջությանը սպառնացող վտանգի մասին։ Արդյունքում բաքվեցիները սկսել են բոյկոտել դելֆինարիան եւ այն փակվել է այցելությունների ցակավաթիվ լինելու պատճառով։ Եվ ըստ երևույթի Մաշտոցի պուրակի կրպակների մասին վերջին լուրը։ Այս պահին այսքանը, մնացեք մեզ հետ։